Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի արունքո, եկեսե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերքինս և հերքի։ Ըսհաց մեր հարաբազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ ըսպարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտաբանած, և մի դանիր ըսմեզի փորձություն, այլ բրգյա ըսմեզի չարեն, զիքո է արքայություն և զորություն և պար, ավիդյանս ավիդենից ամեն։ Իմաստություն հոր, Հիսուս, դուր ինձ իմաստություն, ըսպարիս խորհեր և խոսեր և փորձեր, առաջիկո ամենայն ժամ, իչար խորհրդոց, իպանից և իգործոց, բրգյասիս, և որ միակո առածոց, և ինձ ասպամենից, ամեն։ Գավադանք ամենասուրբ երորդության, հորը որդիին և Սուրբ Հոգին։ Գավադանք Գաբրիելի ծերան ավետումին, Քրիստոսի ծնունդին, մկրտության, չարչարանքներում, խաչելության, երեկորյա տաղումին, հարության, աստվածապես համբարտանում և հոր աճագով մնստելու։ Եվ ահե ու բարավոր երկրորդ կալուստին գտունինք և գավադանք, ամեն։ Հրամեցեք։ Սիրելիներ, Աստուծո նկատմամբ վստահությունը այնքան կարևոր է։ Այս օրերուն, երբ որ դժվար ժամանակներում մեջ կապրինք, հատկապես այս վերջին երկու տարիներում, կտեսնենք, որ աշխարհը խելագորիս վիճակի մեջ է։ Եվ ամեն ինչ փոխված է, կտեսնենք, որ դժբախտաբար չար ձրակիրմը այդպես ամբի վրա եկած է մարդկության կրխում, անորոշությունը և այդ անորոշության մեջ սարսապ, վախ, որ ինչ պիտի ելա, ինչ պիտի ենենք, մեր զավակները ինչ պիտի ելա, մեր տորները ինչ պիտի ելա։ Այս բոլոր անորոշություններում մեծ սիրելիներ, քրիստոնյա համադացյալը պետք է ամեն օր պատրաստվի, սկիսմեն պատրաստված պետք է լավ, բայց որովհետև քալիքը այնքանալ փայլուն չէր էր, և փայլուն պիտի չլա, որովհետև Սուրբ Գիրքը այդ բոլորի մասին խոսած է մեզի, այնոր համար համադացյալը, երբ որ ամեն օր քայլ առ քայլ, գաթիլ առ գաթիլ, կպատրաստվի հոգևորապես, կզինվի, այդ ժամանակ փանիկի մեջ չի մտնել, սարսափի մեջ չի մտնել, որ ինչ պիտի ելնա, որովհետև արդեն իսկ պատրաստված է այդ բոլորին։ Եվ այս հոգևոր սերտողությունները ճիշտ պատրաստելու համար են համադացյալները, որ երբ չար ժամանակները կան, արդեն իսկ ավասիկ ներդրանդիմած են, պատրաստը լանք և մեր հույսը, հավատքը երբեք չգործընցնենք։ Ուրեմն վստահություն Աստծո նկատմամբ, այսօր պիտի տեսնենք, որ դեր Հիսուս Քրիստոս պիտի խոսի իր աշակերտներուն, թե ինչ դրդնության մեջ են պիտի անցնեին անունք, սակայն դերը գիհիշեցնի անոնց, որ ձեր այդ դրդնությունը, ձեր այդ դրդնությունը շատ գարդ ժամանակ պիտի դևե, հետո պիտի ուրախանաք, և այդ ուրախությունը ո՞ւ է մեկը ձեզ մեջ պիտի չկարողանա խլել։ Այսօրվան պատկամը սիրելիներ, որ դերը մեզի պիտի դա շատ կարևոր է բոլորիս համար, հատկապես այս օրերում, որ դերը մեզի կզորացնե, չսեր դերը, նայցեք, դժվար օրեր պիտի չտեսնեք, դրդում պիտի չլաք, ցավալի օրեր պիտի չտեսնեք, այդպիսի բան չսեր դերը, այլ ընդհակառակը, գսե որ նեղությունները պիտի անցնեք, գսե որ շատ նեղություններ պիտի ունենաք, բայց նաև անոր թիմաց գիհիշեցնե, որ այդ դրդության օրերը շատ գարջ օրեր պիտի ելան, և այս անգամ դերը մեզի պիտի շնորե հավիդենական ուրախություն, ուրախությունը, որ այս աշխարհը պիտի սկսի,
Եվ ես սկսի մեր հոգին մեջ եմ, եւ ավիդենապես պիտի շարունակվի։ Այսօրվան մեր հավաքական ընթերցանության համար ընդրած եմ 31-րդ սաղմոսը, այս սաղմոսը վստահություն է Աստծո վրա, գրած է Դավիթ մարգարեն։ Եկեք սիրելիներ, ինչ տեսակ որ նեղությանց, դժվարությանց մեջ կգտնվիք, անձնական, ընտանեկան, դնդեսական, ընկերային, ո՞ւմ մեկ, եկեք ձեր վստահությունը չգործընծնեք Աստծուն նկատմամբ, չգործընծնեք երբեք, որքանալ դուք ցեզի խորիք, որ շատ եղավ, չմոռնաք, որ սակայն սիրելիներ, այդ շատը հավիտենական Աստուծո տված ուրախության, երջանկության դիմաց ոչինչ է, ոչինչ է, գարտանք միասին, վստահություն Աստուծո վրա, Սաղմոս 31, ով դեր, քեզի ապավինեցա, թող ամոտով չմնան բնավ, արտարես դու, ազատեցիս, ականջդ ինձի խոնարեցուր, եւ հուտա ազատեցիս, ինձի պաշտպան, ապաստանարան եղիր, իմ բրկությանս ապաստանը, իմ ապավենս եւ իմ ամրոցս թունես, թուն ինքը ձիս առաջնորդե եւ պաշտպանեմ, որպեսի քու անունդ առավորվի, ձիս դուրս բեր որոքայթեն, քաղտուկ ինձի դեմ լարված, որովհետեւ թունես իմ ապաստանս, քուր ցերկերուտ ես կհանցնեմ իմ հոգիս, ով դեր, Աստված ճշմարտության, թուն որ փրկեցիր ձիս, թուն գադես անոնք, որոնք սնոդի գուրքեր կպաշտեն, մինչ ես ինձ ինքս քեզի տիրոջ վստահած եմ, քու սիրովդ պիտի ծնծամ եւ ուրախանամ, որովհետեւ դժվարությունս տեսար, ջանցար դարապանքներս, եւ ձիս թշնամին ցերկը չմատնեցիր, այլ վտանգեր ձիս դուրս բերիր, եւ ձիս ոտքի կանգնեցիր, ով դեր ողորմե ինձի, որովհետեւ նեղության մեջ եմ, դրդմութենես դկարացան աչքերս, հոգիս եւ մարմինս, դարաբանքեն կյանքս մաշեցավ, դարիներս հառաչանքով անցան, գրած անիրավություններես, ալվրաս ուշ չմնաց, ոսկորներս իս պտեցան, թշնամիներս ավելի տրացներս կնախատեն զիս, ծանոթներս կվախնան ինձ մեն, եւ դուրսը զիս տեսնողները խույս կուտան ինձ մեն, բոլորը զիս մորձերը, գարձես մեռածը լայն, գարձես փշրված ամանը լայն, շատերու պամպասանքը գրսել, վախը չորս կողմս պատերը, մարդիկ ինձի թեմ կմիապանին եւ գխորին, թե ինչպես հոգիս արգեն, բայց ես քեզի վստահած եմ դեր, գսեմ, թունես Աստվածս, ամեն վարգյանք ու ցերկը դե իմ կյանքս, հրգես իս թշնամիներս ու զիս հալածողները, բարեհաճ եղին ինձի ծառայիդ հանդեպ եւ սիրովդ զիս ընկեմ, դեր, ես քեզի կդիմեմ, թող ամոթով չմնամ, ամպարիշները թող որ իրենք ամջնան, եւ լրության մատնված իջնեն գերեզման, թող բաբանցին բոլոր ստախոսները, որոնք անավոտ կերպով արդարին թեմ կխոսին, արհամարանքով եւ հպարտությամբ, սակայն թուն դեր, ինչ մեծ բարի կվերաբերես քու երկյուղդ ունեցողներուն, եւ զայն կցուցաբերես քեզի ապավինողներուն, բոլոր մարդոց աչքին առջև, զանոն կպահես ներկայությանը հովանիի տակ, հերու մարդոց ստաբերել, քու հարգի տակ կպատսպարես մարդոց չար լեզուներեն, օրդնյալը լա դերը, որ իր սքանչելի սերը ցույց տվավ ինձի, եւ նեղություններով պաշարված էին, երբ շփոթի մատնված խորեցա, թե ներժվեցա ես Աստուծո ներկայությանը, սակայն թուն դեր, իմ աղոթքիս ձայնը լսեցիր, երբ քեզ օգնության կանչեցի, դերը սիրեցեք, դուք բոլոր, որ բոլորդ, որ անոր նվիրված եք, որովհետև դերը գպահի անոնք, որոնք իրեն հավատարիմ են, եւ արժանին կհանցանե ամպարտավաններում, օն, քաչ եղեք ու զորացեք, դուք բոլորդ, որ ձեր հույսը դիրոջ վրա դրացեք, ամեն, եսեք սիրելիներ, ինչ գեղեցիկ է, դերը գպահի անոնք, որոնք իրեն հավատարիմ են,
Եվ քաչ եղեք կսե, դուք որ ձեր հույսը դիրոջ վրա դրած եք։ Դիրոջ վրա դրած եք ձեր հույսը սիրելներ։ Ուրեմն քաչ եղեք։ Աստուծո վրա դրած, ամոր Աստծո վրա դրած ձեր հույսը չի դգարանա։ Չի դգարանա։ Աչքերը մի վարգան, հազի պիտի դգարանա, աչքերը երկի կբարձրացնի։ Այն ադենքը զորանա։ Մի վախնակ։ Համադացեք մի վախնակ, սիրելներ։ Գխնդրեմ որ մի վախնակ, որովհետև Սուրբ Երրորդությունը մեր մեջն է։ Աստուծո հոգին մեր մեջն է։ Հիսուս ասաց. Այն որ իմ խոսքերս կգործադրե, ես եւ Հայրս մենք իր մեջը կնանք։ Ինչո՞վ, բորուջանքով, Սուրբ Հոգիով։ Այն մապաշ Սուրբ Երրորդությունը մեր մեջն է։ Աշխարհը դատն ու վրայան ըլլա, չվախնանք։ Աշակերտերուն կյանքը մեզի համար վկայություն է։ Անոնք այդ դատնապներեն անցան, որ դե Տեր Սուրբ Հոգին չունեին։ Երբ Սուրբ Հոգին ունեցան, հզորացան։ Հիմա մենք որ Սուրբ Հոգին ունինք, եւ գիտենք որ Տերը ինչ փորձանքներ է կրնա ազատել մարդը, ինչ անկարելի թվացող վիճակներ են, ուրեմն ճշմարտ օրեն վստահին գիտեն։ Եկեք երգենք մարտիրոսներու երգը։ Լուսավորիչ առաքյալները, անոնք որոնք Քրիստոսի վկաները եղան, անվախորեն քալեցին, քարոզեցին, անոնք որ մեզի մեզ դգար էին, մեզի մեզ մարդ էին, բայց երբ Սուրբ Հոգիով լեցվեցան, անվախորեն վկայեցին, եւ ամեն տեսակ փորձանքները, փորձությունները բերգվեցան, երբ ժամանակին հասավ, որ Տերը արդոնեց, որ նահատակվին իր փառքին համար, անոնք նահատակվեցան։ Սիրելի քույրեր, եղբայրներ, եթե Աստված զգուզե, որ մենք մեր արյունը կապենք իր Սուրբ Փառքին համար, այդ ժամանակ օրդնյալ է Աստված, չվախտանք ո՞վ եք բանը։ Իսկ եթե որ Աստծո ցերկը մեր վրա է, աշխարհը ինչ ար փորձել է, միտի չկարողանա երբեք մեր նույնիսկ մասին թռչել։ Հավատանք վստահին գիրեն։ Երկենք միասին մարտիրոսներու երգը։ Yeah.
որ համար է, որ գիշենք ու գդոնենք Սուրբերու վարկը սիրուններ։ Անոնք չնաշխարհիկ մարդիկ չէին, անոնք երկնային ռեշտակներ չէին, անոնք մեզ նման բարձ մարդիկ էին, մեզ նման ծնած էին, մեզ նման վախեր ունեին, մտահոգություններն էին, դրդություններն էին, ծավեր ու դժվարություններն էին, բայց Աստուծո հոգին զորացուց անց, և անոնց վստահությունը Աստուծո նկատմամբ զորացավ, և հաղթահարեցին ամեն ինչ նույնիսկ ման։ Հաջորդ երգը, Աբա Հայրս, լսեց այս, ինչի Աբա, ինչ կնշանակեր, հայ, հայրիկս, Աբուի, Բեյի, Բաբաս, Աստված մեր հայրն է սիրելներ, հետևաբար երգենք, ասենք, որ տուն գտեսնես իմ դարաբանքս, որու բան եմ ինձ ծավերս, Հիսուս, տուն ես իմ ապավերս, երգենք միասին։ Ձերկը թուլ դար և թողել Աստծո ձերկը, անոր համար միշտ ասենք դեր, թուն իմ ձերկ ես սպրնել, թուն իմ գնոչս, իմ ամուսինիս, իմ զավակիս, իմ եղբորս, կրոչս, օրս, մորս, մեր ասկին ձերկեն թուն պրնել դեր, որդև եթե Աստված պրնել, Աստված նաև կպրգել։ Սիրելիներ, երկնային գյանքը Հիսուս Սուրբ Գիրքի մեջ կներկայացնել որպես հարսանեկան գյանք։ Մարդիկ երբեմն գադակ կնեն, գսեմ, որ թժողքը, ավոր կև բիդնեն, կեբապներ բիդնեն, կև այլը, իսկ պանի մեջ, տրախտի մեջը լրություն է, սրբություն է, ավոր այդ մեզ կմտածե, թող բադրաստվի, որ ոչ թե կեբապ պիդի է, այլ ինք կեբապ պիդի է նաոն թժողքի մեջը, ինքը պիդի խորովի, և ոչ թե խորոված պիդի է, մինչդեռ տրախտի մեջը, հարսանիկը, այդ հարսանիկը դեր Հիսուս Քրիստոսի հարսանիկը, իսկ հարսանիկին ինչ կնեն, մարդիկ դխուր կնստին,
ուրախության մեջ կլա, սնծության մեջ կլա։ Եվ այդ սնծության համար է, որ դերը մեզին կանչես կլնել։ Բայց, գիտեք, որ հարսանեկեն առաջ, հարսնևորները ինչ կգրգեն, հրավեր։ Հիմա մեզի գինա, որ հարսանիքի հրավերին գուզենք երտալ կամ ոչ։ Երբեմն կսենք, որ ըսպահած ենք, չենք կրնալ կամ։ Կամ կմտածենք, որ եթե պիտի երտանք, Թրամ պիտի տնենք, նվեր պիտի տանք և այլը, ինչ պիտի երտանք, չենք երտալ հարսանիքի։ Պատճառաբանությունը կգտնեն։ Եվ եթե չկացին այդ հարսանիքին, պարզապես այդ ուրախությունը գործընթաց կլաս։ Բայց երկնային հարսանիքին հրավերը մերժելով հավիտենական կյանքը մերժած կլա։ Այդ ժամանակ սիրել էր մահուկենաց հարցը։ Այդ ժամանակ գամ հավիտենական կյանքը ընդունած կլանք հարսանիքի հրավերը ընդունելով և գամ մերժելով հրավերը, դժբախտաբար հարսանիքեն դուրս տրված դելա։ Բայց ուրիշ բան մնալ կա։ Հարցում ցեզի, դիրոջ հարսանիքի հրավերը ուզեք են դունիլ, անշուշտ, այո, շատ լավ, հայց լավ իմանալ, այս երգրին վրա, այդ հրավեր այս երգրին վրա մեզ դրված է, այն որ այս երգրին վրա գնդունի այդ հրավերը, այդ ժամանակ կսկսի իր անարկանքի կյանքը, այդ ժամանակ կսկսի նեղության կյանքը, այդ ժամանակ կսկսի իր խաչի կյանքը, որովհետև Հիսուս ասավ, ինչ որ ինձ երին, ցեզի դնեմ։ Եթե պեսային այդպես վարվեցավ այս չար աշխարը պեսային է, ապա մեզի է դան դիտվան։ Բայց մի ուսան, որովհետև այս կյանքի նեղությունները շատ գարջ են հավիտենական ծնծությանքով, որ դերը մեզի համար վերապահած է։ Եվ սիրելի եղբայրներ և քույրեր, չեմ գրնարցեզի ես էլ երբ վագայեցեք, բայց ձեր մտքին զոր տվեք, զորություն տվեք, փորձեցեք սիրելիներ, փորձենք, ամենքս փորձենք, մտածեն, որ որքան գարջ է կյանքը այստեղ, նեղություններն ալ այդքան գարջ միտելան, երևակայեցեք, բայց հավիտենապես, հավիտենապես երկնքի մեջ սնծության մեջ միտելան։ Այս մեր մարդկային ուղեղը չի կարող ըմբռնել ադիգա։ Եթե շատ զոր դաս, զորություն դաս ուղեղի, որ կարողանաս ըմբռնել, գրնալա, որ դեղեմը դուրս կա, սիրելի այդ ուղեղը։ Բայց հավիտենապես, հավիտենապես Աստված մեզի համար հարսանեկան ուրախություն պատրաստած երկնքի մեջ։ Ադրա համար այսօր պիտի տեսնենք, թե ինչպես դերը կխոսի այդ հավիտենական ուրախության մասին, որ Սուրբ Հոգիով մեզի մոտ է։ Երկեք միասին կավություն այս երրորդ սքանչելի հոգևոր երգը։ Yeah.
Հիշվալության մեջ, ծեր հոգևոր ուրախությունը չգոր սնցնեք, որովհետև այս տեղությունները ժամանակավոր են, հայց ուրախությունը Քրիստոսի բարգեված հավիտենական։ Բարի եկածեք բոլորդ, դեր Հիսուս Քրիստոսի սիրով գողջունեմ ձեզ, բոլորանում, որոնք մշտապես ներկա են, բոլորանում, որոնք գրգին անգամ վերադարձած եմ կամ առաջին անգամն է, որ ներկա են, և բոլորանում, որոնք աշխարհով մեկ, աշխարհի չորս կողմեր են գետևին, կամ վերաբոր դեղեր են գետևին, ողջույն ձեր բոլորին։ Հովանու ավետարանն է, որ գսերդենք, և անցնող շաբաթ սերդեցինք 16-րդ գլխու, 12-ին, 15 համարները, ուր տեսանք, թե Հիսուս իր աշակերտներուն գզորացներ ու գսեր, որ Սուրբ Հոգին, որ ճշմարտությունը գայտնի, անիկա պիտի առաջնորդեցես ամբողջական ճշմարտության։ Եվ Սուրբ Հոգին ինքն իր մեջ պիտի չխոսի, այլ պիտի խոսի այն ինչ, որ երկինքեն կստանա, այսինքն հայրը և որդին ինչ որ իրեն տա, որովհետև հայրը, որդին և Սուրբ Հոգին մեկ գամք, մեկ իշխանություն ունին։ Անորաբար Սուրբ Հոգին խոսածը դարբեր բանը պիտի չլա, Հիսուսի խոսած ճշմարտությունը դարբեր ճշմարտություն պիտի չլա, այլ Սուրբ Հոգին խոսած ճշմարտությունը Հիսուսի խոսած ճշմարտությունը պիտի լինի։ Եվ Հիսուս կսե, ինչպես ես պարավորեցի իմ հայրս, այնպես էլ Սուրբ Հոգին ձեզ պիտի պարավորե, որովհետև հայրը և որդին և Սուրբ Հոգին մեկ աստվածություն է, մեկ էյություն է։ Եվ Հիսուս ավարտեց այդ բաժինը ասելով, ինչ որ հորս է, հայրս ունի, իմս է, այսօր ամառը որ ցեզի գսեմ, ինչ որ Սուրբ Հոգին ինձ բարձե, ցեզի պիտի հայտնի։ Հիմա վերնադան մեջ են, հիշեցեք, և արդեն շատ ժամանակ չէ մնացած, հազիվ քանի ժամ, և Հիսուս պիտի ծերպակալվի։ Հիսուս վերնադան մեջ առիթեն օգտվելով իր գդակ կարոզը կխոսի իր աշակերտներուն, հայտնեց Հիսուս, որ ինք շուտով պիտի մեկներ, այսօր պիտի սերդենք 16-րդ գլխու, 16-ին 22 համարները,
Հիսուս իր աշակերտներուն պիտի հայտնե, որ գարձ ժամանակ մը վերջ, քիչ ետ, ինք իրենց մեն պիտի հերանա, իրենց մեն պիտի արդնվի։ Եվ վերջը, գարձ ժամանակ մը վերջ, հարցյալ պիտի հայտնվի իրենց։ Աշակերտներուն սրդի մեջ վախ կմտնե, մտահոգություն, դրդություն, ինչ պիտի լար իրենց վիճակը։ Ինչ պիտի նեին իրենք առանց Հիսուսի։ Հիսուս էր, որ զիրենքը պաշտպաներ, Հիսուս էր, որ գարաշնորթեր զիրենք, Հիսուս էր, որ կզորացներ, հիմա որ Հիսուս չկար, ինչ պիտի լար իրենց վիճակը։ Այս ահավոր նեղության ու դրդության մեջ էին աշակերտները սկսել։ Հակառակորդ որ տեսան, արդեն վերակառին, որ Հիսուս խոսած էր իրենց, որ Սուրբ Հոգի պիտի գա իրենց, պիտի զորացնի իրենց ապագա կյանքի մեջ։ Եվ Հիսուսի այդ խոսքը պետք է որ ազդեր աշակերտներուն հոգիին վրա։ Բայց անոնք դակավին դխրության մեջ էին։ Անոր համար Հիսուս հիմա իրենց պիտի ասե, «Թարցյալ պիտի գամ ձեզ, պիտի զորացնեմ ձեզ, ձեզի կյանք պիտի տամ»։ Եվ ատկեվերջ Հիսուս պիտի ասե, «Եվ ձեզի զորացնեմ»։ Այդ ժամանակ դուք նոր հարաբերությունը պիտի սկսեք Հայր Աստծո հետ, որպես որդիներ Աստծո հետ պիտի խոսեք, Աստծո իմ անունովս պիտի խնդրեք, և Աստված ձեզի պիտի դա, պիտի օրդնե։ Սիրելի եղբայրներ և քույրեր, Հիսուսի աշակերտներու այս պատմությունը, որ հիմա պիտի սերդենք, մեր այսօրվան պատմությունն է, մեզ մեր յուրաքանչյուրի։ Ինչ պատմություն? Մարդիկ հաճախ կսեմ, որ բայ Հիսուսի աշակերտները զորավոր էին, Հիսուսի աշակերտները Հիսուսի աշակերտները էին։ Լավ իմանանք սիրելին է, և Սուրբ Գիրքը կգարտանք կտեսնենք, որ Հիսուսի աշակերտները մեզ նման, մեր նման դգար մարդիկ էին, անոնք անուս էին, ուսումչուն էին, անոնք դգար էին, հավատքի մեջ դգար էին, Սուրբ Հոգի չունեին դակավին, իրենց հոգի աչքերը փակ էր։ Եվ հակառակ այդ բոլորին, դեր Հիսուս Քրիստոս ընդրեց ծառուն, դեր Հիսուս Քրիստոս իր ապագա գործը վստահեց ավանոց, ու երբ Սուրբ Հոգին անոնց մեջ իջավ, այդ դգար աշակերտները հզոր մարդիկ դարձան, աշակերտ էին, դարձան առաքյալ, կացին ամբողջ աշխարհը տարածեցին։ Սիրելի քույրեր եղբայրներ, Հիսուսի աշակերտները քրիստոնեություն աշխարհի մեջ տարածեցին ոչ թե սուրով, ինչպես օրինակ իսլամները, այլ սիրով, սրբությամբ, մարդոց ապաշխարության հրավիրելով, մարդոց անդրադարձնելով, որ մեղավոր եք և դժոխք կա, բայց Հիսուս Աստուծո որդին երկինքեն իջավ, որպեսզի ձեզ դժոխքի կրակեն ազատել, սատանայի գերուտներեն ազատել, և մարդիկ այդ խոսքով սիրելներ, տեսեք այդ խոսքի մեջ որքան զորություն կա, որ ոչ ռակորձներ, բորնիկներ, շնացողներ, մեղավորներ, հետանոսներ, գուրկ բաշխողներ, անիրավներ, պամպասողներ, զրպարդողներ, չարակորձներ, այդ խոսքին զորությամ, հարց ունեցան, հավատացին ու քրիստոնյա դարձան։ Որու կորձնե ասիկա, մարդոց կորձնե, Սուրբ Հոգին կորձնե։ Այն օրը համար սիրելի քույրեր եղբայրներ, երբեք մի վհատիկ, եթե ձեր ընտանիքին մեջ ունիք զավակ, թորնիկ, ամուսին, գին, եղբայր, քույր, այլ, մայր, որ դակավին մեղքերու մեջ է, որ դակավին Աստուծո ցայնին խուլ է, մի ուսադիկ, ձեր ձեռքերը մի նվագեցնելու համար, որ անհույս է այս մեկը, hopeless case, երբեք չսեք, որովհետև հարցի բերողը թուք չեք, ոչ այլ ես, այլ հարցի բերողը Աստուծո Սուրբ Հոգին է, մեզի կմնա խոնարհիր Սուրբ Հոգին դիմաց, ամեն օր աղոթել, մայրեր, արցունքով աղոթեցեք ձեր զավակներու ապաշխարության համար, գիներ ձեր ամուսիներուն համար, ամուսիներ ձեր գիներուն համար, զավակներ ձեր ծնողներուն համար, քույրեր եղբայրներ ձեր եղբայր քույրերուն համար, մեր ազգին համար, որովհետև Աստված մեր աղոթքը լսելով Սուրբ Հոգին առիթներ մուտա մարդոց դառնալու, ընդունելու Հիսուսը։ Եվ այդ ժամանակ է, որ սիրելիներ, մենք պիտի կարողանանք պատրաստ լինել դերը դիմավորելու։ Ահա ասի, երբեք մի սեք, որ ես ինչ կրնամ մնել,
Եթե դարիքը տարած ես, իսկ որ ես ինչ կնեմ գրնամնե դարիքը տարած եմ։ Դարիքը տարած ես, ուրեմն հավատքին մեջ ավելի խորացած ես, ավելի հասունացած ես, ավելի ժամանակ անցուցած ես ծիրոջը։ Աղոթե, աղոթե հավատքով, եւ գյուղացությամբ, չեմ մեր անկությամբ, աղոթե առանցուսադելու, աղոթե ազգի դամա, եկեղեցի դամա, ընտանիքի դամա, աշխարհի դամա, որովհետեւ հիշեցեք, որ արդար մարդոց համար է, որ Տեր Աստված այս աշխարհը կբահե, եւ Տեր մարդոց ապաշխարելու բարձի արիդուն։ Ահա սիգանոր համարս սիրելներ, որ աշակերտներում պատմությունը նաեւ այսօր մեր պատմությունն է, մեր կյանքն է։ Եվ պիտի տեսնենք այսօր նաեւ, որ Հիսուս իր աշակերտները կքաչալերեն ասելու համար, որ դուք այսօր դրդմած եք, բայց շուտով պիտի ուրախանաք, եւ ձեր ուրախությունը ձեզ մեղվոյ է մեկը պիտի չկարողանա խլել։ Եկեք անցնենք բացատրության եւ սերդենք այսօրվա սերբողությունը։ 16-րդ գլխու 16-րդ համար Հիսուս գսել. Ես հորս խով գերտամ, մոտա դենեն այլևս պիտի չտեսնեք ձեզ, բայց գարդ ժամանակը ետ թարցիալ պիտի տեսնեք ձեզ։ Այս առաջին նախադասությունը ես հորս խով գերտամ, շատ մը ծերակիրներ չունին, անոր համար գարդ ու թարգմանություններ չեն դներ սիրելիներ այս նախադասությունը, այդ որ իրա անթերենի մեջ այստեղ չկա։ Բայց որովհետև քիչ մը վերջ պիտի տեսնենք Հիսուսի աշակերտները, երբ որ գսկսին իրար հետ խոսին, եւ այս խոսքը գմեջբերե, ուրեմն Հիսուս խոսած էր այս խոսքը, անոր համար գարկը մեկ միջներ կամ թարգմանիչներ այս խոսքը այստեղ դրած են։ Բայց ասեմ սիրելներ, որ երբ գկարտանք Հիսուսի սուրբ խոսքերը, Հիսուս քանիցս իր աշակերտներուն հայտարարեց, որ ես հորս խով գերտամ, օրինակ Հովանու Ավետարանի 14-րդ գլխու 12-րդ համարի մեջ, կամ Հիսուս օրինակ Հովանու Ավետարանի 3-րդ գլխու 12-րդ համարի մեջ ասավ, ես երկինքեն իջա, այսինքն հորս խով եմ իջա, եւ ավասի խով հորս խով գերտեմ։ Կամ պիտի տեսնենք հաջորդող շաբաթներուն, դեր Հիսուս մի դսե այս գլխու մեջ, 16-րդ գլխու 28-րդ գլխու մեջ, հորմեն ելա եւ աշխարհ եկա, ահա աշխարհը գծկեմ եւ հորս խով գերտամ։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, դեր Հիսուս Քրիստոս շեշտելով շեշտեց, որ ինք երկինքեն իջած է ու երկինք է։ Մենք ալ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեր սկիզբը երկինքեն է։ Աթամ եւ Եվան դրախտի մեջ կվայլեին, երբ որ մեղանչեցին, դուրս տրվեցան դրախտեն։ Ինչ է քրիստոնյա մարդուն նպատակը, երբ վերադառնալ իր հորը դունը։ Մենք ամենքը սիրելիներ, մեր նպատակը պիտի լա, մեր աղոթքը պիտի լա, որ դեր քու դունը, դուն մեր դունը կուզենք դառնա, որովհետև վերջապես հորը դունը, որու դունն է, մեր դունն է։ Հիշեցեք անարակ որդին բաղկությունը, անարակ որդին գնաց, ամեն իմաստով իր ունեցածը ձախսեց, մսխեց, աղդոտ մարդոցեց անցուց, վերջավորությամբ երբ աղկատացավ, խոզերու հետը սկսավ ապրին, խոզնարանց եղավ, խոզերու մեջը սկսավ աշխատին, բայց երբ որ այլս ոչինչ ուներ ու դերու ինչ սավ, ելեմ եւ որս դունը երթամ, ու եմ դուն վերադարձավ, հայրը հերու են տեսավ, երեսին չպագեց դուրը, այլ ինչ իրավ, հայրը վասեց ինք, այդ խոզ հոդող զավագին կրգեց, համբուրեց, մատանի անցուց իր մատին, գոշի կհակցուց, եմ ծարաներու նսավ, ուրախություն մի դենենք, որտև զավագս մերած էր, ողջ ընցավ, գորսված էր, կտնվեցավ։ Աս սիրելի քույրեր եղբայրներ, այդ անարակ որդին ես եմ, դուն ես, ամեն մեկս ենք, որ այս կյանքի մեղքերում մեջ տատախված էին, բայց ահավասիկ Սուրբ Հոգին արտընծուց մեզի, ահավասիկ մենք սիրելիներ հիմա ինչ կուզենք, մեր հորը դունը երտալ, եւ հորը դունը երտալու համար սիրելիներ, ահավասիկ այս կյանքը լավագույն ժամանակն է պատրաստվելու, սրբության պատրաստվելու, որպեսզի կարողանանք ամենական կյանքը շարունակել։ Շատ լավ, երկրորդ նախադասությունը լսեմ, գսե Հիսուս, մոտա դենեն այլևս պիտի չտեսնեք ձեզ, բայց գարդ ժամանակը ետ թարցիալ պիտի տեսնեք։
Այս խոսքով դեր Իսուս գա գնարգել քանի մը ժամ ետ իր ծերպագալման, իր ճարճարանքներում, իր անարտար գերբով թատվելուն, իր խաչվելուն և թաղվելուն։ Անդրամար գսե մոտ ադենեն, այդ մոտ ադենը քանի մը ժամ էր, քանի ժամ մնացել էր արդեն աշակերտները, որ դեր Հիսուսը գմայլ էին, բայց արդեն Իսուս մոտ ադենը պիտի ծերպագալվեր, պիտի խաչվեր, պիտի թաղվեր։ Բայց նայեցեք Հիսուս գսե, բայց գարդ ժամանակ մը ետ դարձյալ պիտի տեսնեք զիս, երբ է այդ գարդ ժամանակը, իր հանութենեն ետ, այսինքն երրորդ օրը, աշակերտները որ դխուր դրդում վիճակի մեջ պիտի լային, Հիսուս որ քանի մը ժամ են իրենց մը պիտի բաժնվեր, պիտի ծերպագալվեր, նույնիսկ առանցի պիտի մնար, որովհետև իր աշակերտները պիտի ծրվեին։ Եվ ավասիկ Հիսուս կսե գարդ ժամանակ մը ետ, դարձյալ պիտի տեսնեք զիս։ Ասեմ որ սիրելներ, Հիսուս քոնե Սուրբ Գիրքերու մեջ, Մարկոս, Մատթեոս, Մարկոս, Ուգաս ավետարաններու մեջ, երեք անգամ, ամեն մեկ ավետարան մեջ երեք անգամ հիշված է, որ Հիսուս իր մահվան և հանության մասին խոսեցավ իր աշակերտներում։ Բայց աշակերտներու միտքը փակերթ է, հոգի աչքերը փակեր, և անոր համար Հիսուսի խոսքերը լրջության չանին։ Ավասիք հիմա այստեղ ալ Հիսուս կսե, որ գար ժամանակ մծեզի հետ պիտի լամ, բայց ատքի մեջ պիտի չտեսնեք զիս, հետո նոր էլ պիտի տեսնեք։ Չհասկացան Հիսուսի աշակերտները։ Սիրելի քույրեր եղբայրներ, եկեք արագ չթադենք և Հիսուսի աշակերտները չմեղադրենք, ասելու համար որ «Ա Պետրոս, Հովհաննես, Անդրեաս, Ֆիլիպոս, Բարտոլոմեոս, Մատթեոս, ինչպես չհավատացիք Հիսուսի խոսքերուն, ինչպես չհասկացաք Հիսուսի խոսքերը»։ Սիրելիներ, չմոռնակ որ հիմա մենք երբ որ կգարտան այս նախադասությունը, անմիջապես կհասկանանք որ Հիսուսը ասել գուզեր որ քիչ ետ գսելով քիչ ադեն, ուրեմն քիչ մի քանի մը ժամ վերջ, և գարդ ժամանակ վերջ դարձյալ պիտի կամ կհասկանանք որ իր հանութենեն ետ է։ Բայց չմոռնակ որ մենք 2000 տարիներ հետո ենք, մենք այս բոլոր պատմությունը մեր մտքի մեջ դեպքերը գիտենք, Հիսուսի աշակերտները չէին գիտեր որ այդ քիչ ետքը ինչ է, գարդ ժամանակը ինչ էր, չէին գիտեր, մանավանդ որ Հիսուսի աշակերտները կմտածեին որ Հիսուս ինք երկրավոր տակավորությունը պետք է հաստատեր, ուր է, և ավասիկ իրենց սրդի մեջ վախ ու մտահոգություն կա, ինչ պիտի լար իրենց վիճակը։ Նայեցեք այսօր դյանքին գաբեմ, այսօր աշխարհը ահավոր վիճակի մեջ է, այսօր խելակարված է մարդկությունը, այսօր ամեն ինչ անորոշություն է, ամեն ինչ շփոթ է, մեկում են կորոնա ժահրը, բսակավոր ժահրը, մյուս կողմ են հիվանդություններ, պատերազմներ, դնդեսական տակնակ, պատվաստում, նեղություններ, այս բոլորը մարդուն սարսափի մատնած է։ Բայց սիրելի քույրեր եղբայրներ, ինչու համար կսարսափին, ինչպես որ Հիսուս իր աշակերտներուն բազմիցս խոսած էր, հույս տված էր իր հանության համար, այնպես էլ դեր Հիսուս իր Սուրբ Գիրքի մեջ մեզի վստահություն տված է, մեզի խոստում տված է, որ մեզ առանցի պիտի չցկե։ Ինչու համար ուրեմն մենք այս բոլորի մեջ ահու սարսափի մատնված են, ինչու համար մենք ալ Աստուծո խոսքին չենք վստահի, այո գսենք որ կհավատամ Աստուծո, բայց երբ որ դու Աստուծո խոսքին քո դիմացը բայց կտնես, կնշանակե որ վստահությանդ մեջ դգարես։ Այնոր համար շատ թյուրին է մեղադրել աշակերտները, ասելու համար որ ինչու համար Հիսուսի աշակերտները չհավատացին, իսկ մենք որ 2000 տարվան հոգևոր փորձառություն ունինք, ինչու համար չենք հավատալ, ինչու համար դգարենք Աստուծո անդեմ մեր վստահությանը մեջ։ Չէ որ դերը մեզի Սուրբ խոստումներ տված է, չէ որ դեր Հիսուս ասավ ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը,
Չէ՞ որ Հիսուս ասավ, եթե երկրի վրա իմ անունովը սավակվիք, ես ձեր մեջ մի երնա։ Եվ դերը այստեղ է այսօր, դերը մեր կյանքի մեջն է, դերը ասավ մի վախնար, ես կու աջ ձեր կետ բռնած եմ ու կեզ ոտքի կգանգրեցնեմ, Եսայ 41, դերը մեզի հետ է սինելին է, եվ անոր համար է, որ ոյևէ մեկը չմեղատրի առակյալները, որ ինչու չէ ասկացան, մենք այսօր այս հոգևոր փորձառության մեջ դժվարտաբար հաջող չենք հասկանա։ Անցնիմ հաջորդ երկու ամառներու սերմության, 17 և 18. Աշակերտները ոմանք իրարու հարցուցին. Ինչս էլ ուզե մեզի իր այս խոսքերով, թե մոտադերեն այլևս պիտի չտեսնեք զիս։ Ինչպես նաև գսեթե, ես հորս կով գերտամ։ Այս մոտ ադերենը ինչ կնշանակ է, չեն գիտեր թե ինչ կխոսի։ Դեսեք սիրելներ, մարդկային, մարդին իրենք, իրենց մարդկային մտահոգությունը, ինչ կսե մեր վարդապետը, մեր ուսուցիչը գմտածեին աշակերտեր, իրանու հետ կխոսեին, ինչ կնշանակ է գսե, որ մոտ ադերեն պիտի չտեսնեք զիս։ Ինչ կնշանակ է, որ կարճ ժամանակ մեջ շնորհեմ պիտի գնամ, ինչ կնշանակ է, հորս կով պիտի երթամ, այս բոլորը ինչ կնշանակ է։ Աշակերտները իրարու անցան, սկսան իրարու հարցնել, պետք է իրադարձության մեջ որու հարցնեին, որ պատասխանը ստանային, Հիսուսին, Հիսուսին ասեին, որ դեր, մեզի բացատրե ինչ կնշանակ է, մենք այս կուրսածները չենք հասկանա։ Բայց սկսան իրարու հետ քննարկել, սկսան իրարու հարցնել, դեսնել, որ իրենց մեկը կար, որ հասկացավ, որ այդ հասկացողը իրենց էլ բացատրել, որ հա, Հիսուս այսպես ասել գուզեր։ Բայց Հիսուս ձեր մեջն է, չէ՞, հարցուցեք իրեն, սիրելիներ, կյանքի մեծագույն պատասխանները ստանալու համար պետք է աղոթքով Հիսուսին դիմենք, որ դեր թուն մեզի ցույց տուր ճանապարհը, թուն մեզի բացատրե դեր, բղդոր են այս բոլորը մեր աչքին դիմաց։ Հակառակը, որ Հիսուս բազմիցս խոսած էր, ինչ կնշանակե հորս կերտա, ասած էր, որ ես հորս կով եմ ինչա և հորս կով կերտա, ասած էր Հիսուս 14-րդ կրկուս սկիզբը առաջին 3 ամառներու մեջ, ահա ես երբին կել եմ հորս կով ձեզի համար դեղ պատրաստելու, թարցյալ կամ ու ձեզ իմ կովս պիտի առնեմ։ Հիսուս այս բոլորի մասին խոսած էր, բայց աշակերտները սիրելեն հոգևորապես տակավին գույր էին, չէին տեսնել։ Սիրելի եղբայրներ և քույրեր, այս բոլորը ցույց կտա, որ մենք որպես մարդիկ չենք կրնար աստվածաշունչի ճշմարտության թափանցել մարդկային մեր միտքով։ Եթե պարզապես մարդկային մեր հասկացողությամբ ընդունենք աստվածաշունչը ու կարդանք, շատ բան պիտի չհասկանանք։ Աստուծո հոգին է, որ մեր աչքերը կփանա, Աստուծո հոգին է, որ մեզի իմաստություն կուտա հասկանալու գարտացված խոսքը և ապրելու սանը։ Եվ ահավասիկ հիմա Հիսուսի աշակերտները սիրելիներ իրարու կհարցնեին, գուզեին Հիսուսի հարցնել, վստահ եմ, որ գուզեին Հիսուսի հարցնել, բայց համարձակությունը չունեին, որ եւ քանի անգամ որ Հիսուսի հարցուցին, Հիսուսը դագավին թուգան գույրեք, դագավին չեք հասկանալ, հիմա թերևս կուզեին հարցնել, բայց մեկը համարձակություն չուներ, նույնիսկ Պետրոսն էլ բերանը կոցած էր, ինչու, որտեղ Պետրոս ասաց էր Հիսուսին, որ նույնիսկ եթե ամենքն ալ քեզ ուրանան, հերանան, ես հացարձակ կերպով քեզ մեջ եմ հերանալ, ես պատրաստ եմ իմ կյանքս ալ քեզի համար դալու, և Հիսուս այդ ժամանակ ասաց էր, Պետրոս, կյանքդ ինձի համար պիտի տաս, այս գիշեր ակաղաղը չգանչած 3 անգամ պիտի ուրանաս ես, այդ խոսքը վեր չգարտացրեք, Պետրոս բզդիկցած էր, բերանը կոցած էր, որ հանկարծ չլավ ուրիշ մեծ-մեծ խոսեր, և այս անգամ Հիսուս ուրիշ բան ասեր, անոր համար մեկը չի համարձակիր Հիսուսի հարցներում, որ ինչս էր ուզես դեր, բայց Հիսուս Աստված է, Հիսուս մեր մտքի ամենեն խորունգը, անցած թելը գհասկնա, Հիսուս մեր հողն ու ձուցը գիտե, գիտե ինչ կմտածենք։ Նայեցեք հաջորդ համարը, 19-րդ համարը,
Հիսուս գիտեր թե գուզեին իրեն հարցնել։ Հիսուս գիտեր որ իրեն գուզեն հարցնել։ Հիսուս լսեց առանց խոսակցություն արդեն։ Իրան հետ խոսեին բսբսային։ Ինչ կնշանակե։ Ինչ ես գուզել։ Եվ անոր համար Հիսուս իրենց հասավ։ Ինչ է։ Մոդադենեն այլևս պիտի չտեսնեք զիս։ Բայց գար ժամանակ եթե դարձյալ պիտի տեսնեք զիս, ասելուս համար իրան կհարցնեք։ Հիսուսի ասած խոսքերը սիրելներն այցեք խորհրդավոր խոսքեր էին։ Ինչ ասել գուզեր Հիսուս, մոդադենեն այլևս պիտի չտեսնեք զիս։ Ինչ ասել գուզեր Հիսուս, գար ժամանակ դարձյալ պիտի տեսնեք զիս։ Ինչ ասել գուզեր Հիսուս, ես որս կերտամ։ Ինչ ասել գուզեր այս բոլորի մեջ աշակերտները կմտածեին։ Եվ ահավասին, իրենց այս երբ մտադամչության մեջ էին, Հիսուս անմիջապես հասկացավ իրենց միտքը։ Եվ ասա որ ինչ է, այս խոսքը ասելուս համար կմտադամչվի, իրան ու կհարցնեք։ Այդ հարցումի պատասխանները ես ձեզ տված եմ, բայց նորեն կգրտնեմ։ Հիսուս սիրելիներ ուզեց, որ հիմա իր տարիք պատասխանով աշակերտներու մտադանչությունը, վախը, սարսափը հեռացնել։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Աստուծո խոսքերը չեն եղած մեզ վախցնելու համար։ Աստուծո խոսքերը եղած են մեզ մեր վախերեն ծերբազատելու համար։ Երբ Աստուծո խոսքը կգարտանք, ոչ թե կվախնանք, այլ մեր վախերեն կծերբազատենք։ Ինչու՞, որովհետև Աստուծո խոսքը զորություն է։ Այո, եթե մեղավոր ենք, պետք է վախնանք։ Բայց երբ որ սիրելիներ Աստուծո կմոտենանք, արագած գրքի առաջին գրքու 7-րդ համարը ինչ կսե։ Իմ Աստուծյան սկիզբը Աստուծո վախն է, Աստուծո երկուն է։ Վախ չնշանակե սարսափ, ասված չի եղած, որ մեզ սարսափեցնեն, այն վախ կնշանակե երկյուղ, այսինքն պետք է իմանանք, որ Աստված ով է։ Եվ իրականության մեջ սիրելիներ, եթե գուզենք Աստուծմե երկյուղին, ուրեմն պետք է մեղքեն հեռանանք, մեղքեն փախչին, այդ ժամանակ է, որ Աստուծո սիրույն մեջ մնացած կլինենք։ Հիմա Հիսուս կսեր, շատ բարի, գտեսնեմ, որ ձեզ շփոթեցուցած եմ այս խոսքս, որսի ձեզի մոդադենեն, այլևս պիտի չտեսնեք զիս, գար ժամանակ վերջ դարձյալ պիտի տեսնեք զիս։ Գուզեք ձեզի բացատրեմ, ինչ ասել գուզեմ։ Շատ լավ, ձեզի պատկերավոր ձևով խոսիմ, գսե Հիսուս։ Ձեզի օրինակ մի տամ հղի գնոջ օրինակը, ձննդապերող մոր օրինակը։ Եվ հիմա հաջորդ երկու համարներու մեջ տեսեք սիրելիներ, Հիսուս պատկերավոր ձևով խոսի։ Գսե։ 20 եւ 21 համարներ։ Լավ գիտեք, թե դուք պիտի լակ ու ողբակ, բայց աշխարը պիտի ուրախանա։ Դուք պիտի դրդմիք, բայց ձեր դրդմությունը ուրախության պիտի փոխվի։ Գիմը երբ ձնի, ցավ կքաշե, քանի ծննդաբերության ժամանակը հասած է, բայց երեխային ծնունդեն ետ, այլևս իր նեղությունները չի հիշել այն ուրախության պատճառով, որ մարդը աշխարհ եկավ։ Լսեք սիրելիներ, դեր Հիսուս այստեղ պատկերավոր ձևով կխոսի իր աշակերտներուն, որպեսզի անոնք թյուրին կարենան հասկանալ և ընբռնել Հիսուսի ասածը։ Հիմա, դերը նախ իր աշակերտներուն գսեց է, իր մեկնումեն մինչև վերակարծը երկարող այդ գարջ ժամանակվան ընթացքին, այսինքն իր ծերպագալություն, իր ծերպագալության, իր խաչելության, իր թաղման և մինչև հարություն այդ 3 օրերու ընթացքին, ինչ կսե Հիսուս, դուք պիտի լակ ու ողբակ։ Երբ մարդիկ գուլան ու ողբան, երբ որ մեկը ինչ կլա, գմերնի, չէ, մահվան ընթացքին մարդիկ գուլան ու ողբան։ Եվ ահավասիք Հիսուս կսե, դու պիտի լակ ու պիտի ողբակ, որովհետև ես ինչ պիտի լակ, պիտի մեռնիմ որպես մարդ, բայց որպես Աստված ես կենդանի եմ,
որպես Աստված սիրել էր դեր Իսուս Քրիստոս եւ մերավ խաչին վրա եւ թաղվեցավ իր հոգին երեք օր դժոխ գնաց եւ կարոզեց եւ դժոխքեն դուրս մերավ արտարնել հոգիները այս մասին գսե Պետրոս Արաքյալ իր առաջին Պետրոսի նամակի մեջ ուրեմն Իսուս գսե այդ կար ժամանակվա այդ երեք օրեր ընթացքին դուք պիտի ողբակ ու լակ ահա դեր Իսուս սիրելներ գխոսի իր խաչելության մասին, իր մահվան մասին եւ ցույց կտա մյուս կողմեն։ Երկու, նայեք, երկու սիրելիներ մարդոց տեսակներ կան։ Անոնք, որոնք Հիսուսի համար լացին ու ողբացին եւ անոնք, որոնք Հիսուսի մահվան համար ինչ եղան ուրախացան։ Եվ նայեք Հիսուսը ինչ կսեր։ Դուք պիտի լակ ու ողբատ, բայց աշխարը պիտի ուրախանա։ Ո՞վ է աշխարը։ Ասկերան ցեզի բացատրած եմ սիրելիներ, որ աշխար փարը քանի մի իմաստներ ունի։ Նախ աշխարը սերով կհասկնանք նաև առաջին Աստուծո ստեղծագործությունը։ Աստված այնքան սիրեց աշխարը, որ մինչև իսկ իր միածին որդին ղրգեց։ Հովանես 3:16։ Ուրեմն աշխարը առաջին իմաստով կնշանակե ինչը ստեղծագործություն Աստծո։ Երկրորդ աշխարհ փարը ժխտական իմաստով, նեգատիվ իմաստով կնշանակե այս աշխարհի չար մարդկությունը։ Եվ այս պարակային Հիսուսի հակառակորդները, ովքեր էին այդ հակառակորդները, հրյա գրոնական ղեկավարները, անոնք սիրելիներ, հիշեցեք, երբ գսերտեինք Հովանու ավետարանի 11-րդ գլուխը քահանայապետը ինք սիրելիներ ելավ գանկնեցավ գգարտամ ցեզի 50-րդ համարը ըսավ գայապան չեք խորիր թե մեզի համար ավելի լավ է որ մեկ հոգի մեռնի ժողովրդին համար քան թե ամբողջ ազգը գործել քահանայապետը ըսավ մեկ հոգի մեզի համար թող մեռնի ով է Հիսուսը ով է Հիսուս մարդը թող մեռնի քան թե մեր ազգը գործելի մինչդեռ այդ մեկ հոգին բրգիչն էր որ իրենց ազգը պիտի բրգե եւ բոլոր մարդկությունը անոր համար ուրախացան աշխարհ ուրախացավ Հիսուսի խաչելության հիշեցեք որ խաչելության ժամանակ հրեա քահանաները ներկել են Հիսուսի վրա խնդային գսեին շատեր բրգեց թող ինքս ինք բրգե ուրախացան որ գրցան լրացնել Հիսուսը գրցան մեջտեղեն վերացնել ադոր համար Հիսուս սկսե դու պիտի լակ ու ողբակ բայց աշխարը պիտի ուրախանա շարունակության մեջ Հիսուս սկսե դու պիտի դրդմիկ այո բայց ծեր դրդմությունը երկար պիտի չդեվե այլ ծեր դրդմությունը ուրախությամբ պիտի փոխվի Հիսուսի խաչելությունը մաս սիրելներ խիստ պիտի դրդմեցներ, պիտի դխրեցներ աշակերտները։ Աշակերտները հիշեցեք, որ երբ Հիսուս սերպակալվեցավ, ամենքն էլ փախան եւ վերնադան մեջ հավաքեցան։ Ահավոր դխության մեջ էին։ Իրենց կյանքի ամենեն դխուր երեք օրերն էին։ Ամենեն սարսափելի, ամենեն անորոշ օրերը։ Ինչ պիտի ըլլար մեր վիճակը։ Հիսուս մեր վարդապետը, մեր ավ։ Եկեք սիրելներ այդ իրենց հոգեվիճակի մեջ մտնենք։ Իրենք հիմա պիտի հալածվեին հրեա ղեկավարներուն կողմեր։ Եթե իրենց ուսուցիչը սպանեցին, ուրեմն գրպանից իրենք հանը սպաններ, անոր համար էր, որ Պետրոսը այդ գիշեր երեք անգամ ուրացավ Հիսուսը եւ անեց կրավ, ասավ անիցյալը լա, ես չեմ ճանշել այդ մարդը։ Ինչու, որովհետև վախծավ, որ եթե Հիսուսին բռնեցին, ուրեմն իրենց հետ բռնեին գսպաններին։ Եվ այդ դրդության մեջ էին սիրելիներ, այդ ցավի նեղության մեջ էին։ Բայց Հիսուս սկսե, դուք պիտի դրդմեք, այո, բայց ձեր դրդությունը երկար պիտի չդևե։ Ուրիշ խոսքով, գարչ պիտի դևե։ Այլ ձեր դրդությունը ուրախությամ պիտի փոխվի։ Ինչու եւ որ երեք օր վերջ աշակերտները պիտի տեսնեին Հիսուսը իրենց դիմաց կանգնած իրենց վարդապետը հառություն առած պիտի ծնցային
բինի ուրախանային, երդագանին ուրիշ, երդ Սուրբ Հոգին բինի ստանային աշակերտերը, բինի հասկնային, որ ինչու համար Հիսուս խաչվեցավ ու մերա։ Մինչև Սուրբ Հոգին, որ չէին ստացած, չէին ասկծած նպատակ Հիսուսի խաչելության, Հիսուսի մահը, բայց երբ Սուրբ Հոգին ստացան, անոնք հասկացան, որ Հիսուս որպես Աստուծո քառնուկ պետք է որ մերներ, որպեսի իր արյունով մարդկությունը փրկեր, մեղքի կերուտներ, սատանայի թագավորություններ դուրս բերեր մարդկությունը և անոնց շնորհեր հավիտենական կյանքը։ Ահա սիրելիներ, Հիսուս հիմա կբացատրեր, գսե, ինչպես որ երբ ձրնդապերող գինը երկունքի ծավերու մեջը լա, զավակ ձնանելու ծավի մեջը լա, այդ ծավերը ահավոր ծավեր կլան, անոնք որոնք մայր եղած են, զավակներ բերած են, գիտեն, այդ ծավը աշխարի ծավին դարբեր ծավը, ես ծավի սիրտի, դսեմ ես չեմ ըսկացած, ոչ ալ գրնամ ըսկալ, բայց գրնամ Հիսուս Քրիստոսի այս խոսքի մեջ են, այդ ծավի մեջ մտներ սիրեր մայրեր, որ որքան ծավ է այդ երկունքի ծավը, բայց Հիսուս կսեր, ինչպես որ երբ ձնընտապերության ժամանակ այդ երկունքի ծավեր գաբրի գինմը, բայց երբ ձնընտապերություն ունի, այսինքն իր մանգիկը կծնի, իր ծավերը անմիջապես կգանքնի, դմորնա, ինչն է որ դմորցնել Բուդայրեն, զավակի ձնընթյան ուրախությունը, ավասիք Հիսուս կսեր, ձեր դրդմությունն այդպես պիտի լա, շատ գարչ պիտի դևե, եւ սակայն երբ տեսնեք ձեզ հարություն առած, այնադեն ուրախությամբ պիտի ապրեք։ Եկեք այս նմանությունը նմանության վրա քիչ մտերունանք, այս ձննդապերության նմանության վրա։ Հիսուս մարդկային դրդմությունը կնմանցնե ձննդապերության այս երկունքի ծավին։ Յուրաքանչյուր մայր, յուրաքանչյուր գին, այս բացատրությունը, դեր Հիսուս Քրիստոսի այս բացատրությունը շատ լավ կհասկնա, ինձ մեն ավելի լավ կհասկնա, ինչ որ դեր Հիսուս Քրիստոս այս մասին կխոսի։ Հիմա, ձննդապերող օրվա համար յուրաքանչյուր վարդյանը ինչպես կտվի լավ, ժամվա մանդացքը, ժամ կարծես է երկար ժամ է, ճիշտ է մամաները, ամեն մեկ վարդյանը, որ մեզի համար բարձ մարդոց համար, որ մենք չենք ձրնդապերեր, որ դուրս կանքներ են, բայց այդ երկունքի ծավի մեջ եղող մորմը համար, այդ գնոջ համար, ամեն մեկ վարդյանը երկար ժամանակ է, անվերջանալի ժամանակ է։ Եվ իրականության մեջ սիրելիներ, ասեմ, որ ժամի հասկացողությունը ոչ միայն վարդյաներու հետ կապված է, այլ նաև կապված է մեր ըսկացումներուն և հոգեվիճակին հետ։ Օրինակ բացատրեմ ձեզ։ Երևակայեցեք, որ մեր հարազատներեն մեկը գործողության սենյակն է և վիրաբուժական գործողության ենթարկվում։ Մենք դուրսը սպասողներս, եթե այդ մեկ ժամ է օրինակ գործողությունը, այդ մեկ ժամը սպասողներուն համար ինչպես կանցնի, երկար անվերջանալի միջանցքի մեջ հիվանդանոցին երթաս ուկաս, որ ինչ, երբ պիտի վերջանա, երբ պիտի վերջանա, ամեն վարդյան ապակի մեջ են գնայիս, հայլի մեջ են ներս գնայիս, որ ինչ եղավ, բժիշկ եղավ, ելավ, ամեն վարդյան ժամացույցիդ գնայիս, կամ հիվանդիմը համար գիշերը ինչպես կանցնի, գիշերը չանցնի, այդ ծավերու մեջ, այդ դրդության մեջ, ամեն վարդյան նեղության մեջ է, անհանգստության մեջ է, եւ ճիշտ հակառակը, երբ որ օրինակ ուրախ վիճակի մեջ ենք, ընկերային վիճակի մեջ ենք, գերուխումի մեջ ենք, հրախճանքի մեջ ենք, ժամը, եթե սկսած ենք գեսորին, գլա գիշեր, գիշերը գլա գես գիշեր, վերջի ժամին գնային կսենք, ժամանակ ինչպես սայեցավ, չսկացին, չէ, ոգե մարդու դրամ, հոգևոր, հոգեգան դրամատութեն են, կախյան են այեն ժամը, այն մեզ այս սիրելիներ, երբ մեկը նեղության մեջ է, ծավի մեջ է, այդ նեղության ժամերը ինչ կտվին իրեն, անվերջանալի կտվին։ Ինչպես որ մամայիմը երկունքի ծավը, այս շապատներ չի դևեր, ոչան դարուներ կդևեր, այլ գարջ ժամանակ կդևեր, այդ նորեն կսեմ, որ կանալ գարջ ժամացուցով գարջ դևեր, անիկա ձրնդապերող գնոջ համար երկար է,
Այս իրականության մեջ ժամացույցի իմաստով ինչ է գարչ ժամանակ է։ Հիսուս այս է որ գսել։ Այս է որ գսել իր աշակերտներուն եւ նաեւ այսօր մեզի։ Որ ինչպես որ ծննդապերով գնոջ համար այդ ժամանակը երկար կտվի, բայց իրականության մեջ երկուքի ժամանակը գարչ ժամանակ է, այնպես էլ ձեր դրդությունը, ձեր դխությունը գրնացեզի շատ երկար տվի, բայց իրականության մեջ ձեր դրդությունը գարչ պիտի դեպե։ Աշակերտները դեռ չէին գիտեն այդ գարչը որ կան էր։ Քանի օր պիտի դեպե այդ դրդությունը? Երեք։ Ընդամենը երեք։ Հիմա երեք օրը այդ իրենց հավիրական ուրախության դիմաց ո՞ւ է մեկ բամը գնշանակել։ Երեք գարչ օրեր։ Բայց եկեք աշակերտներուն հարցնենք, որ իրենք այդ երեք օրերը ինչ դժոխքի օրեր անցին։ Ինչ սարսափելի օրեր անցին։ Սիրելներ, ինչպես որ աշխարը, այսինքն չար մարդկությունը ադեց Հիսուսը, Հովաննու ավետարանի առաջին գլխու 10-11 համարներում մեջ ինչ կսվի, իր իսկ ստեղծած աշխարը եկա, իր իսկ ստեղծած մարդիկը զինք չընդունեցին, եւ ադեցին, եւ սպանեցին։ Հետևաբար ինչպես որ այս աշխարը ադեց Հիսուսը, մեր դեր, մեր պրկիչը, պատրաստելանք, որ այս աշխարը նաև բիդի ադեմ ես։ Աշխարին չսպասենք, որ մեզի վարդակույն գյանք շնորեն։ Աշխարի ղեկավարներ, երբ որ խոստանան, որ մարդոց լավ գյանք պիտի դան, ճիշտ հակառակն է, ուրեմն մարդոց գլխուն մեծ փորձանք պիտի բերեն։ Աշխարի ղեկավարները խաղաղություն չեն սիրում։ Աշխարհի ղեկավարները դե խաղաղություն սիրեին, այսքան մեծ զենքեր, զինամթերքներ չէին ստեղծել։ Աշխարհի մեջ պատերազմներ չէին արվում։ Ինչ կգարցեք, որ մեկ անգամ այն պատերազմը կսկսի, թե ոչ թրթողներ գլան։ Ավասիք սիրելներ, անց 2 տարի առաջ, երբ սատանայի կործակից ազերիներ մեր վրա արձակեցան, ով իրենց կանաչումից տվավ, այսպես իրեն գլուխին արիմին հարցակեցան, մեծ պետություններ իրենց կանաչ լույս տվին, այլապես մեծ պետությունները նույն օրը գրնային գեցնել, նույն օրը գրնային իրենց վրա հարցակել, քար ու քան տնել իրենց երկիրը, աչքին, ընդհակառակը իրենք արդոնեցին, մեր ցայներուն դիմաց իրենց ականջները պակեցին, բայց անոնց ռումբերուն դիմաց իրենց ականջները բացին։ Աշխարհը, սիրելիներ, նույն աշխարհը, մարդկությունը առանց Աստուծո չար մարդկություն է, սատանայի գործակից մարդկություն է, եւ աշխարհը այսօր էլ, սիրելիներ, ինչպես մերժեց Հիսուսը, ինչպես մերժեց Հիսուսի բրդության ավետարանը, ինչպես մերժեց Հիսուսի եկեղեցին, այսօր էլ նույն ձևով կմերժեց, սիրելիներ, Հիսուսի հետևորդները։ Անորոշ ես միշտ ասեմ, որ քալիք օրերը քրիստոնյաներուն համար լավ օրերը պիտի չլան։ Անորոշ կսեմ ձեզ, պատրաստենք հավատքով, որպեսզի չնկարանան, որովհետև, սիրելիներ, չար ծրագիրներ ունի մարդկությունը, աշխարհի ղեկավարներ, որոնք չեն երևի։ Ասոնք լուսավորյալներ են, իլումինատի, մասոն, վատ մարդիկ են, որ աշխարհի բղձությունը իրենց սրտի մեջն է, եւ ամեն ինչ կնեն մարդոց ըստուկ դարձնելու համար։ Ամեն ինչ, մինչև որ մարդկությունը անոնց է, որ ինչ կլան, մեզի որպես ըստուկ վերցուցեք, մեզի պատարմը հացնեք։ Նայեցեք, ամբողջ աշխարհը հիմա տակնու վրա վիճակի մեջ է, Եվրոպան, Ավստրալիայի պես, ամեն ինչ պագեց, Ֆրանսան 3-4 օրը հստակ կերպով, բացարձակ կերպով, Ֆրանսան, Գերմանիան, Հոլանդան, ամենքը անպոր պատվաստված չէ, այլևս բացարձակ կերպով չգրնար ճամփորդել, չգրնար հիվանդանոց մտնել, չգրնար քնումն մտնել, չգրնար ճաշարանի տալ, չգրնար ոչինչ անել, չգրնար աշխատել, բացարձակ կերպով, եւ որոշեցին պասպոր անել, պատվաստման պասպորներ, որպեսի ամբոր չունի, իրեն կյանքը պիտի վերջացնեն։ Հիմա, եթե մտածենք,
Ինչու այսքան ջնշում մարդկության վրա այս պատվաստումի նման։ Գուզեմ ես բրգել, գկարծեք, որ սիրելներ այս թույնը ստեղծեցին իրենք, կորոնաժարը իրենք ստեղծեցին, այս թույնը ստեղծողները պատվաստան ստեղծեցին։ Հիմա կգարծեք, որ թույնը ստեղծողները խղճահարվեցան, ըսիր խերջ մարդկություն, բրգենք ցեզի, պատվաստը ցեզի համար արեցին, ժողովուրդ, պիտի պատվաստվի։ Եթե մարդկության ցկեի, որ ցեզի կցկե, նայեցեք այս պատվաստը կա, եթե ես ստանամ, կպուշվի իրենց բացատրության։ Եվ մարդկության ցկեի որոշումը, որ գուզեն առնել գամբոր, բայց այսքան ստիպել, այսքան ճնշումներու ենթարկել, այսքան արգելքներ տնել, կնշանակեն, որ ասոնց մտքին եդին աջենդամը կա, ասոնց եդին ծրագիրը կա, և այդ ծրագիրը չար ծրագիր է, և այդ ծրագիրը հաջողցնելու համար ամեն ինչ պիտի ունենա, ամեն փարոյական, ամեն սկզբունքներ վրա է պիտի անցնի, մարդկության պիտի ճզմեր, պարզապես, որպեսի իրենց նպատակին ասել։ Եվ սիրելներ, նայեցեք, հետաքրական է, եղբայրս կպատմեր Ֆրանսիայի մեջ, գսե, որ ես եվ ընկերս կացել էինք, ընկերս գսե, պատվաստ չէ արած, սուտ պատվաստի տուղտ արել է գսե, կացին ճաշարան ասի, որ պատվաստունիս, ընկերս սա պատվաստի տուղտ ունի, բայց ես կորոնա եմ, ասերը վրա չէ, կարևորը, որ պատվաստի տուղտ ունիս, վրա չէ, որ կորոնա եմ, ներս մտի, կարևոր չէ իրենց համար, որ դու պատվաստի տուղտ ունիս, կորոնա ես ներողջում, կարևորը, որ միան պատվաստի տուղտ ունենաս, աշխարը չարես սիրելին է, աշխարը մարդկությանը ամեն ինչ միտեն է, որ իրենց չար ծրակիրները աջոցն է, բայց մի վախտան, հիմա իրենց ուրախության ժամանակն է, հիմա մեր դրդության ժամանակն է, մեր նեղության ժամանակն է, բայց շուտով մեր ուրախության ժամանակը սիրելներ գուկա, այն երանելի օրը, որ Աստված պիտի բերե, եւ գար ժամանակ պիտի լա սիրելներ այդ ցավի դխրության օրը, Աստված սիրելներ իր ազդակումը պիտի լա, նայեցեք, նույնիսկ աշխարը գսպասե, որ դերը վերադառնա, որ ազատեցին, Ռոմացիներում նամակի մեջ Մոսարակյան գսե, 8-րդ գլխի 22-րդ համարի մեջ, աշխարը նույնիսկ գսպասե, ագնթետ գսպասե, որ մեզ ազատե դեր այս աշխարի բղձուտներ, մարդը օրեն որ աշխարն ալ գքանթե, եւ ասեմ, հիմա մենք ցավի մեջ ենք, հիմա մենք դրդության մեջ ենք, բայց Քրիստոսի կարուստին ժամանակ մեր հավիտենական ուրախությունը պիտի սկսի, եւ անոնց ցավը պիտի սկսի, հիմա իրեն կխնդամ, մենք ուլանք, վաղը մենք հավիտենապես պիտի խնդամ, ու անոնք պիտի լան, եւ նայեցեք, օրինակ Սոփոնիա մարգարեն 5 դակարանի մեջ, առաջին գլխու 14-16 համարներու մեջ, դիրոջ կարուստի մասին խոսելով, նայեցեք ինչ գսե, ինչ խիստ Աստված այդ Սոփոնիա մարգարեի մեջ են խոսի, գսե, դիրոջ մեծ օրը մոտ է, մոտ է ու շատ դժտապել, շատ շուտով պիտի գա, գսե, դիրոջ օրվան ձայնը կլսվի, նույնիսկ զորավորը հոն թարմապես պիտի աղաղակե, այն որ ինքսին զորավոր կդարձել, դիրոջ օրվան ժամանակ պիտի աղաղակե, պիտի լա, այդ օրը ծասումի օր է, փարգության օր է, դակնաբի ու դվայդանքի օր, գործանումի ու ավերումի օր, խավարի ու մտության օր, ամբի և մարախուղի օր է, շմբորի ու քոչումի օր է, բարձրաբարձ քաղաքներու և բարձր աշտարակներու դեմ, մարդիկ որ կբարձրանան բարձր աշտարակներ կշինեն, մարդիկ որ կբարձրանան որ չեն գիտեն ինչ շենքեր ունին, այդ օրը, դիրոջ կարուստի օրը, այդ մեծ մարդոց, այդ անաստված ղեկավարներու լացի գործանումի օրն է, քիչ գալ ամպերենք սիրելիներ, քիչ գալ ամպերենք, հիմա մեր երկնքի ժամանակն է, հիշեցեք, Հիսուս երբ որ խոսեցավ աշխարի բաղճանի մասին, մեզ երբեք չսավ, որ ցավ պիտի չտեսնեք, ժողովուրդ ինձ հետևեցեք, եւ ցավ պիտի չտեսնեք, ընդհակառակ, Հիսուս գարտացեք Մատթեոսի ավետարանի 24-րդ գլուխը, Հիսուս աշխարի բաղճանը նմանցուց երկնքին գնոջ ծավերում,
Մատթեոս 24 գլխի 8-րդ համարը, կամ 21-րդ համարի մեջ, կամ 28-րդ համարի մեջ Հիսուս խոսեցավ մեծ նեղություններու մասին, մեծ նեղության մասին, որ աշխարհի վրա պիտի գա։ Սիրելիներ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, սակայն լավ իմացեք։ Մեր այդ նորեն կգտնեմ լացը, ողբը, դրդմությունը, ցավը շատ կարճ դիտելու։ Շատ կարճ։ Եվ դեր այդ կարճ, դեր ինքը պիտի կարծնի այդ օրերը։ Դարձյալ Մատթեոսի ավտանային 24-րդ գլխու 23-րդ համարի մեջ նայեցեք Հիսուս ինչ կսել։ Աստված իր ընդրյալներուն համար այդ օրերը պիտի նվազեցնել։ Այս նեղության օրերը, դեռ չսկսան նեղությունները, սեմ, ասոն գսկիսնեն, գիտեք, գիտեք, անոնք որոնք մամային գիտեն, այն որ զավակունեցած գիտեք, երբեմն ֆալս, սխալ ալարմ կա, երբունքի ցավ կա, մեկ հատ կսկաս որ, երբունքի ցավս է, չէ, անցավ, ուրեմն, մեկ հատ ցավ մի եկավ, փորձառությամբ չեմ խոսի, գոնա սիրելները, ուրեմն, ասելիկս, որ այս ժամանակները հիմա ճիշտ այդ ծավերն են, որ ֆալս են դեր չեն գսկսած, դեր չեն գսկսած։ Աշխարհի երեսին այնպիսի նեղություն պիտի գա գսել դեր Հիսուս, որ աշխարհի երեսին սկիզբը մինչև այսօր չէ եղած։ Այն համար պիտի սիրվի։ Բայց նույնիսկ երբ այդ նեղությունները կան, գարչ պիտի դեպեն։ Սուրբ Կիրքին հայտության կրկի մեջ կգարտան 3.5 տարի։ Այդ 3.5 տարին չի նշանակել ճիշտ 3.5 տարի, այլ բարձրապես կնշանակել գարչ, որ երկար պիտի չլինի, այլապես եթե Հիսուս գարձ, Աստված գարձուցած չմար այդ օրերը, մեկը պիտի չկրկվեր։ Այնադեն ահաբոր պիտի մնար բոլորիս միջակը։ Եվ սիրելիներ, նայեցեք, ուզեմ մեկ երկու համարներ կարդալ ձեզի, Պողոս առաքյալ հետևյալը գսե, Կործ կարակերոց կրկին մեջ, 14-րդ գլխու 22-րդ համար, բազմաթիվ նեղություններ պետք է գրենք Աստուծո արքայությունը մտնելու համար։ Բազմաթիվ նեղություններ պիտի գրենք, պետք է գրենք Աստուծո արքայությունը մտնելու համար։ Այսի Կործ կարակերոց 14-22-ի մեջ։ Կամ 2-րդ Դիմոթեոսի նամակի 12 և 13 համարներու մեջ նայեցեք ինչ կսի առաքյալը։ Լավ իմացեք, որ բոլոր անոնք, որոնք գուզեն Աստված պաշտությամբ Քրիստոս Հիսուսի միացած ապրին, գուզեք Հիսուս Քրիստոսի միացած ապրին, անշուշտ, գսի առաքյալը, անպայման հալածանքներու պիտի ենթարկվի, անպայման, այդ հալածանքները գրնալան, որ հիմա կունտանիքի տան դամերեն կստանաս, այդ զվաղը անաստվածները մի դստան, ու շարնագության մեծ նայեցեք ինչ կսեք, իսկ չար և խապեպա մարդիկ ավելի ևս պիտի հարաճանան չարության մեջ, ավելի պիտի հարաճանան, ավելի վատություններ պիտի բերեն աշխարհի կրտին։ Աշուտով գաստին այդ երկունքի օրերը սիրելներ, Քրիստոսի ավադացողներ ու վրա, բայց մի խրովի, մի վախնակ, այլ այս բոլորը դիտեցեք Քրիստոսի հարության լույսին մեջ են։ Պողոս առաքյալ դարձյալ գսե 2-րդ Կորինթացիներու նամակի 5-րդ գլխու 17-րդ համարի մեջ, ներկայի մեր գրած այս թեթև նեղությունը արդագարտորեն գերազանց և հավիտենական փառքը պահովե մեզ։ Կամ Հռոմայեցիս 8-ը 18-ի մեջ գսի առաքյալը, ներկա ժամանակի չարչարանքները ոչինչ են քալիք փառքինքով, որ մեզի պիտի հայտնվի։ Անոր համար սիրելիներ, եկեք մենք բարձրանք մեր նեղության մեջ, որտեղ Պողոս առաքյալ գսե Ռոմայեցիս 5:3-5, նեղությունները մեզի համբերություն ունան, համբերությունը դոգունությունը հույս, իսկ հույսը երբեք ամոթով չի ցկեր, որովհետև Աստուծո սերը դեղ կտած է մեր սրտերում մեջ, մեզի դրված Սուրբ Հոգի միջոցով։ Ինչպես որ ծննդատերող մայրը իր երկունքի ծավերը կմորնա և իր նորածին մանգիկը իր ձեռքի մեջն է, այնպես ասի սիրելիներ, երբ մենք միասին հավիտենական կյանքի մեջը լանք, իր արուգի դսենք, գիշես այդպիսի ծավեր, պիտի ասենք, չէ, ինչ պիտի իշեմ, երանության մեջ եմ,
ուրախության մեջ են։ Սիրելի քույրեր եղբայրներ, վնասել, քիչ ժամանակ գրենք այդ ծառը Քրիստոսի անունով, բայց մեր հավատքին չերանանք, ամուր մնանք, որովհետև այս ծառերը պիտի մորանանք։ Վերջապես 23-րդ համար, վերջին համար այսօր Սերդոթյան, գսեդեր Հիսուս, նույնն է ձեր բարակային, այսինքն ինչպես որ ձրնտապերով գինը, երբ զավակը ձնան իր ծավերը գմորնա, ուրախություն ունենա, Հիսուս կսեր նույնն է ձեր բարակային, դուք այժմ դրտմած եք, բայց ես գրգին պիտի դեսնեմ ձեզ, և ձեր սիրտերը ուրախությամբ պիտի լեցվի, ուրախությամբ, որ ոչ ոք պիտի կարենա խլել ձեզ մեր։ Սիրելներ, դրդմությունը, ցավը, վախը, անցկությունը, այո, պիտի պատեին աշակերտներուն սիրտերը, հոգիները, եւ որ մանավանդ տեսնեին իրենց վարտապետը, իրենց ուսուցիչը ծերպակալված, խաչին վրա կանված, թաղված, այո, բայց Հիսուս գսե, որ ձեր դրդմությունը գսե, գարչ պիտի դեպե, որովհետեւ իմ հանությունը առնել ես վերջ, ինչ կսեն այս Հիսուս, ես գրգին պիտի տեսնեմ ձեզ, հետաքրական բան կա սիրելներ, 16-րդ համար, երբ որ սերդեցինք, ինչ ասավ Հիսուս, ասավ, որ գկարդամ ձեզի, գարդ ժամանակն ետ դարձյալ պիտի տեսնեք ձիս, դուք դարձյալ պիտի տեսնեք ձիս, իսկ այսօր Հիսուսը ասել, ես գրգին պիտի տեսնեմ ձեզ, հիմա մարդիկ գսեմ, որ հա ինչն է տարբերությունը, տեսնեմ է, ես քեզ տեսա կամ դու ինձ տեսա, ինչն է տարբերությունը, ասոր մեջ խորհուրդ կա, ինչ է խորհուրդը, որ սիրելիներ, Հիսուս ինքն է, որ առաջին քայլը գարնե մարդոց երևնալու, Հիսուս ինքն է, որ գտեսնե մարդիկը և ինքսին գհայտնե մարդոց, եթե Հիսուս իր հարուտենեն ետք, աշակերտներուն չերևա, աշակերտները պիտի տեսնեին ձին, ոչ, ուրեմն Հիսուս ինք երևցավ, հարություն առավ, ինք գնաց աշակերտներուն, ինք տեսավ աշակերտները, և աշակերտներն ալ զինք տեսան և ուրախացան, նույն ձևով, մինչև Քրիստոսի երկրորդ կառուստը, մենք դակավին զինք ֆիզիկական աչքերով չենք տեսած սիրելը, մենք հոգիով է, որ կհավատանք Հիսուսին, բայց Հիսուս այն օրը որոշե, որ կա, այն ժամանակ է, որ մենք պիտի տեսնենք իրեն, և ինք մեզ տեսնե, և մեր դիմաց կանգնի, մենք պիտի տեսնենք, ուրեմն սիրելներ, Հիսուս ինքն է, որ առաջին քայլը գարնե, նույնպես էլ Հիսուս ինքն է, որ սիրելը իր Սուրբ Հոգիով մարդիկ աբաշխարության կհրավիրե, Հիսուս ինքն է, որ մեզ հրավիրեց, չկարծենք, որ մենք հավատացինք Հիսուսին, մենք դարձանք Հիսուսի, այլ գանչեց մեզ, եթե չգանչեր, մենք չէինք կրնար թշվախտը պարբերվելու, Հիսուս ինքն է առաջին քայլ առնողը, և հիմա նայեցեք այստեղ սիրելներ, գսե Հիսուս ուրախության մասին կխոսի, բարձ ուրախությունը չէ ասիգա, այլ Հիսուս կխոսի քրիստոնեական ուրախության ընթացքին մասին, եւ որ գսե, որ ես ձեզի պիտի տեսնեմ, եւ նայեցեք հիմա այդ ուրախության մասին խոսելով Հիսուս գսե, բայց ես գրգին պիտի տեսնեմ ձեզ, եւ ձեր սիրտերը ուրախությամբ պիտի լեցվին, ուրախությամբ, որ ոչ ոք պիտի կարենա ձեզ մե խլել, սիրելի քույրեր եղբայրներ, այստեղ Տեր Հիսուս կխոսի ուրախության երկու վիճակներու մասին, առաջին, գսե, ձեր սիրտերը ուրախությամբ պիտի լեցվին, ուրեմն Հիսուս կխոսի նախ լեցուն ուրախության մասին, ճշմարիտ ուրախության մասին, այս կյանքի մեջ մարդիկ ընդհանրապես ինչ կփնտրեն, ուրախություն, երջանկություն, ես ուրիշ բան չեմ ուզեմ, միակ ուզեմ երջանիկ ապրեմ, ես ուրախություն ուզեմ, սիրելիներ, անոր համար մարդիկ զանազան վիճակներու մեջ իրենք զիրեն կտնեն, մարդիկը կարծեմ, որ օրինակ եթե հարստանան ուրախ պիտի լինեն, կհարստանան ուրախ չեն, մարդիկ ասեն միան ամուսնանան ուրախ պիտի լինեն, կամուսնանան ուրախ չեն, մարդիկ ասեն միան զավակ ունենան, պիտի ուրախանան, զավակ ունենա, թե ուրախ չէ, մարդիկ ասեն քործ ունենան, պիտի ուրախանան, քործ ունենա, ուրախ չէ, որովհետև սիրելիներ, այս կյանքին բարգեված ուրախությունները ժամանակավոր են, սիրտը ուրախացնեմ գարչ ժամանակը, ապա այդ ուրախությունը կգործի,
Լեցուն ուրախությունը այն է, երբ Հիսուս Քրիստոս քու կյանքիդ մեջ ներկա է։ Երբ Հիսուս ունիս կյանքիդ մեջ, կնշանակե ճշմարիտ ուրախություն ունիս։ Երկրորդ, նայեք Հիսուս ինչ կսե, ուրախությամբ, որ ոչ ոք պիտի կարողանա խլել ձեզ մեջ։ Նայեք ժամանակավոր ուրախության ընթացքին, երբ դժպախտ դեմը պատահի, այդ ժամանակավոր ուրախությունը ինչ կվերածվի, դխրության։ Օրինակ Աստված ելուն է, հարսանիքի է, ուրախ վիճակի մեջ է, հանկարծ հարսանիքի ընթացքին մեկը գինա կմեռնի, կամ արգացմը կպատահի, դեմը կպատահի, այդ հարսանեկան ուրախությունը ինչ կվերածվի, դխրության, դրդմության։ Որովհետև այս աշխարհի մեջ սիրելին է, դխրությունը եւ ուրախությունը կողքովի միասին կընթանան։ Բայց երբ որ Հիսուս Քրիստոսի ներկայությունը ունիս մեջը, երբ որ ճշմարիտ ամբողջական ուրախությունը սրտիդ մեջ ունես, այն ատել ոչ մեկ արդակին պայման, ոչ մեկ արդակին թեփ, ոչ մեկ չար աղետ չի կրնարկու մեջդ այդ ուրախությունը հանել։ Այդ ուրախությունը սիրելն է, Սուրբ Հոգին բարգեված ուրախությունն է, այն ուրախությունը, որ այո, ես այս կյանքի մեջ հիմա ցավի մեջ եմ, հիվանդության մեջ եմ, դխրության մեջ եմ, հարազատ կորսնցուցած եմ, բայց հավիտենական ուրախությունը գա, որ թարսյալ երկնքի մեջ մի տեսնեմ եւ հավիտենապես ծիրոջ հետ մի ապրեմ, զավակ կորսնցուցած եմ, բայց զավակիս հետ հավիտյան մի ապրեմ, ծիրոջ հետ հավիտյան մի ապրեմ, այդ ուրախությունը մեկը չի կարողես մեխրել, ոչ ոք, ոչ ոք, ոչ աշխարհի ղեկավարները դրան քեզ մեխրել, ոչ իսկ մահը կարողա քեզ մեխրել։ Մարդիկ կգարձեն, որ սիրելն է, եւ որ քրիստոնյա եղար, ուրեմն դրդմության պեցուն կյանք պիտի ունենաս։ Ճիշտականը, քրիստոնյան դրդում երես մարդը չէ։ Մարդիկ հաճախ ինձ գսեն, հայ մարդը ուրգի կեսի հասկանջի, պիտի կսեմ, որ դա քրիստոնյա է։ Որ դա Քրիստոս ունի մեջս, ինչու դխուրը լավ։ Ցկեմ որ ծավերը վրաս իշխեն։ Ամեն օր վայ վայ վույ վույ գարտամ։ Որ ինչու համար այս պատահարներ եղան գլխուս, ինչու եղան։ Մարդկային մեր կյանքի մեջ այս բոլորը պիտի ելնան։ Ամեն ինչ մեզի համար է, ծավնալ, նեղությունալ, մահնալ, ամեն ինչը։ Բայց մահը չի գնար վրաս իշխանություն ունալ, մահը ձեր վրա իշխանություն չունի, որովհետև մենք Հիսուսով հաղթած ենք, մենք Հիսուսով ուրախ ենք սիրելներ։ Հիշեցեք, Հիսուս 15-րդ գլխու մեջ ասավ, իմ խաղաղությունս է, որ ուդամ ցեզի, իմ խաղաղությունս, որ աշխարհի խաղաղությունը դարձեր է, այսինքն Հովհաննես Ավետարանի 14 գլխու 27-րդ համարի մեջն է, իսկ այս 15-րդ գլխու մեջ դեր Հիսուս կսե, Սուրբ Հոգին ձեր մեջ պիտի գա, եւ դուք հավիտենական ուրախ պիտի եղաք։ Անոր համար սիրելի եղբայրներ եւ քույրեր, 33-րդ Սամոսի 21-րդ համարի մեջ Սամոսակիրը գսե, Աստուծմով պիտի ուրախանա իմ սիրտս, որովհետև իր Սուրբ անունին վստահած եմ։ Եվ որ Հիսուսի անունին վստահի, իր մով է մեր ուրախությունը։ Մեր ուրախությունը ծիրոջմով է սիրելն։ Անոր համար Բողոսարակյան մնայուն գերբով հավատացյալներուն գսե, Ֆիլիպեցիներուն համագի 4-րդ գլխու 4-րդ համարի մեջ, միշտ ուրախ եղեք, նորեն գսեմ ձեզի, ուրախ եղեք։ Սաղմոս 37-ը 4-րդ համարի մեջ գսվի, միակ ուրախությունը դերը թողնա եւ ինք սրտիդ բոլոր փախցանքները բուտա։ Միակ ուրախությունը թողնա դերը եւ դերը սրտիդ բոլոր փախցանքները բուտա։ Եվ ավարտելով սիրելներ, նույն խոսքը, որ Բողոսարակյան ասած էր Ռոմայցներուն ցեզյալ գսել, 15-րդ գլխու 13-րդ համարի մեջ, արդ հույսի բարգևիչ Աստվածը թող ձեզ ամբողջական ուրախությամբ և խաղաղությամբ լեցնե իրեն հանդեպ ունեցած ձեր հավատքովը, որպեսզի Սուրբ Հոգին զորությամբ հույսով առատանաք։ Ամեն։ Աստված ձեր սիրտերը ուրախությամբ լեցնե, խաղաղությամբ լեցնե, իր ներկայությամբ լեցնե, որպեսզի ձեր հավատքի մեջ զորանաք ու հույսով առատանաք։ Հիշեցեք սիրելներ, միշտ հիշեցեք, որ նեղության օրերը շատ կարճ են, որքան էլ երկար տվին մեզի, չմոռնակ, որ
Աստծոքով մեկ վարգյանը 1000 տարվան պես է, 1000 տարին մեկ վարգյանը պես է։ Ուստի վստահին տիրոջ մորմության, վստահին տիրոջ Սուրբ Խոստումին եւ այդ ժամանակ է, որ իր խաղաղությունը, իր ուրախությունը մեր սրտերում մեջ կդառնա։ Ամեն։ Եկեք խորանանք սիրելներ եւ միասին դարտանք Մեսրոպ Վարդապետի կրած չարեն պաշտպանելու այս աղոթքը եւ ապա դիրոջը խնդրենք, որ մեր հոգիներում, ինչպես մեր մարմիներում բժշկություն կխնդրենք, այնպես էլ մեր հոգիներում Տերը առողջություն շնորհեն, բարություն շնորհեն։ Խոնարհ։ Անձոր Եհովայի Սրբո, ամեն։ Հզոր տակավորաս Քրիստոս, մեր Աստվածը, ապավել կեզ ծարավ Եհովայում և վրգիչ նեղության մեջ Եհովայում, թում որ անորեներու կողմե չարճավեցար մեզ համա, ծույց դուր դուզորությունը և երկուր պրգև ես ձիս, որ դու արունով ընդվեցիր, թույլ մի դար, որ սատանան կերեմ ձիս, կու պրգազդ, մի թողուր, որ չար էր իրեմ պրագարան տարձվեց ես, կու սուրբ անունով ընդվեց վաճարս, մի ձգեր, որ դշտամի դող պրգև ու ծավեց ես, կու մարբիտ մեկ անդամ, այդ կու առաջական սիրովը պետար ինձի, կու առաջացիր, դեր, ողոր մեկ եսի, որ կու խաչը տարձուցիք մեր միակ վարձապը, թող կու խաչը պահել ես տեսաների և անտեսաների դշտամի երկ, ամեն։ Thank you.
խոր եւ որդվո եւ օգնույն սրբո ամեն Thank you.